Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ադրբեջանական զինծառայողները շաբաթ օրը Հայաստանի ինքնիշխան տարածքում հրազենով սպառնացել են Սյունիքի մարզի տեղյուղի բնակիչներին և թույլ չեն տվել հավաքել հնձած խոտը։ Այս մասին իր էջում գրել էր մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ադրբեջանական դիրքից մոտ 300 մետր հեռավորության վրա տեղ համայնքում գյուղացիները նկատել են, որ ադրբեջանական 5 զինված զինծառայող ագրեսիվ պահվածքով և գորգորալով մոտենում են իրենց։ Նրանք մոտեցել են հայ գյուղացիներին, նրանց վրա ուղել զենքերը և սկսել սպառնալ, գորգորալ և թույլ չեն տվել հավաքել խոտը։ Երեք արդեն խոտը հավաքվել է համայնքապետի և հայկական զինված ուժերի վերահսկողությամբ։ Զանգ են ստացել, բնակիչները զանգ են, որ մի օր առաջ ուզեցել են խոտը հավաքեն, այնտեղ ինչ-որ միջադեպ է եղել, հակառակորդը իր տարածքից գորգորոցը գցել է, ասել է մի հավաքեք դա մեր տարածքն է, դե երևի ուզեցել են, փորձել են սադրել, են, չգիտեմ, չեմ կարա ասեմ, կոնկրետ ես ներկա չեմ եղել այդ պահին։ Բնակիչը զանգել առավոտ ինձ, ես դիմել եմ բանակային կորպուսի հրամանատարին, իրանք մարդիկ են տվել սպաների հետ միասին, ես էլ իրանց հետ միասին այցելել ենք այդ նշված տեղ, մենք կանգնել ենք մեր սահմանի վրա, մեր ժողովրդը խոտը հավաքել են, տարել են, մեկ է թողել ենք եկել այդ կամ բան։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարությամբ անդրադարձել է ադրբեջանական պաշտպանական գերատեսչության հայտարարությանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ ապատեղեկատվություն է տարածում, պնդելով, թե հունիսի 27-ի երեկոյան հայկական զինված ուժերի ստորաբաժանումները գնդակոծել են ադրբեջանական դիրքերը, այս անգամ Տավուշի մարզի հայ-ադրբեջանական սահմանային հատվածում։ Այս տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Գետ-1 կրակոց չեն արձակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, հայտարարում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռազմական գործողությունների ընթացքում զոհված և մինչ օրը սանհետ կորած համարվող զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները փրկարարական մեկ ջոկատով այսօր շարունակվում են Մատաղեսի ուղությամբ, հայտնում է Արցախի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Զինադադարից հետո մինչ օրս հայտնաբերվել և տարհանվել է պատերազմի մասնակից և քաղաքացիական անձանց 1585 աճյուն։ Քաղաքապետ Հայկ Մարությանը, որ իր պաշտոնավարման 2.5 տարիների ընթացքում լուծեց Երևանի աղբի խնդիրը, սկսեց տրանսպորտային ոլորտի բարեփոխումները և այժմ ակտիվորեն պայքարում է ապօրինի շինարարության դեմ, ընտրությունների ընթացքում պասիվ էր քաղաքացիական պայմանագրին աջակցելու հարցում։ Արայիկ Հարությունյանն ասում է, ցավում են, որ Մարությանը, որ Երևանի քաղաքապետ դարձավ հենց իրենց քաղաքական թիմի շնորհիվ, կուսակցությանն իր աջակցությունը չհայտնեց ընտրությունների ընթացքում։ Ըստ Հարությունյանի, այժմ սակայն քաղաքացիական պայմանագիրը դեռ որոշում չունի, ինչպես վարվել։ Ես շատ ցավում եմ, որ պարոն Մարությանը այդպիսի կեցվածք ունեցավ ընտրություններից առաջ, և որպես քաղաքացիական պայմանագրի և իմ քայլը կողմից առաջադրված քաղաքապետ նախընտրական փուլում ակներև և հրապարակային աջակցություն չհայտնեց քաղաքացիական պայմանագրին, ցավում եմ դրա համար, որովհետև ԷՆԿՎԵՆ, որով պարոն Մարությանը դարձել էր Երևանի քաղաքապետ, մեծամասնությամբ այն ուժինն է, որը ներկայում արդեն երկրորդ անգամ ձևավորել է կառավարություն, այս պահին քաղաքապետի հետ կապված որևէ քննարկում ձանում չկա, սա հստակ կարող եմ ասել։ Կուսակցական շրջանում էլ նման վերաբերմունք կա, և մենք պետք է հասկանանք, թե այս իրավիճակում ինչպես ենք անում, որ և քաղաքական ուժի ներսում տվյալ հարցի հետ կապված ունենանք որոշումներ, բայց դրանից նաև չտուժի նաև քաղաքը և քաղաքային իշխանությունը։ Ավականում անդամ Իզաբելա Աբգարյանը, որ նախկինում իմ քայլը խմբակցությունից էր, սակայն 2020 թվականի նոյեմբերից դուրս է եկել և հիմա ավականիում որևէ խմբակցություն չի ներկայացնում, ասում է Մարությանի հարցը ներկուսակցական հարց չէ և պետք է հաշվի առնել երևանցիների ընտրությունը։ Քաղաքապետին ընտրել են երևանցիները, եկեք չմոռանանք դիմանկախության մասին, և մեր ցուցակը գլխավորել է Հայկ Մարությանը, ոչ թե Նիկոլ Փաշինյանը, հա, և երևանցին իր ձայնը տվել է Հայկ Մարությանին և իր ծրագրին, որը նա իրականացնում է, և կարծում եմ երևանցիների հանդեպ կլինի անարդար, եթե կուսակցությունը գնա հենց կուսակցական որոշման և երևանցիների կամքը հաշվի չառնի։ Այն պրիզման, որով պետք է դիտարկվի,
բացառապես Երևանցին է, որը քվեարկել է եւ ընտրել է Հայկ Մարությանին։ Հիմա ասում են Հայկ Մարությանը չի օգնել քաղաքական ուժին։ Գիտեք ինչ, ես համաձայն չեմ։ Այո, նա ակտիվ չի մասնակցել եւ իդեպ ճիշտ է արել, ես էլ ավելի հարգեցի նրան, որովհետեւ ունենալով այսքան զոհեր, իսկ ինչպես գիտեք, թե հուղարկավորության արարողությունները, թե այդ ամենը դիմներ կազմակերպում եւ Հայկ Մարությանը եղել այդ ամենի մեջ անմիջապես։ Եվ ես կարծում եմ ամոթ էր պարզապես, ինչ որ ծափահարություններ, չգիտես ինչեր փողոցներում անել, խոստումներ տալ, որովհետև մենք ունենք եռապատկված եռաբլուր, դա արդեն իսկ պետք է իշխող ուժին, հուշեր, որ պետք չի մեծ հնչեղ քարոզարշավ անել և ծափեր գործել և չգիտեմ հիանալ, որ աջակցում են, բայց ամեն դեպքում Հայկ Մարությանը օգնել է քաղաքական ուժին հենց նրան, հենց իր աշխատանքով, մարդիկ, որոնք չեն ունեցել նորմալ վերելակներ և գոհ են մնացել, մարդիկ, որոնք չեն ունեցել գոյուղի, գոյուղատար և ունեցել են Հայկ Մարությանի աշխատանքի շնորհիվ, բազմաթիվ երևանցիներ, որոնք գոհ են մնացել, որոնց կյանքը փոխվել է, չէ՞ որ այդ ամենը բերում է վերաբերմունք դեպի իշխող ուժը ամեն դեպքում։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ամերիկյան օդ ուժը կիրակի օրը հարվածներ է հասցրել Սիրիայի և Իրաքի սահմանագծին տեղակայված Իրանի աջակցությունը վայելող Ալ-Հաշտա Շաբաբ զինված խմբավորման ստորաբաժանումներին։ Ալ-Արաբիա հեռուստաընկերության տվյալներով ամերիկյան հարվածների հետևանքով Իրանամետ խմբավորման առնվազն 7 զինյալ է զոհվել։ Պենտագոնին մոտ կանգնած աղբյուրների փոխանցմամբ հարվածների թիրախում են եղել Իրանամետ խմբավորման Սիրիայում գտնվող մեկական զորամաս և զինապահեստ, ինչպես նաև Իրաքում տեղակայված հրամանատարական կետերի։ Ամերիկյան աղբյուրների փոխանցման հարվածներն իրականացնելու անմիջական հրամանն արձակել է նախագահ Ջոզեֆ Բայդենը, Սպիտակ տան ղեկավարը, սակայն 3-3-ան Քեմփ Դեվիդ նստավայրից վերադառնալուց հետո Վաշինգտոնում հրաժարվել է մեկնաբանել Իրաքում և Սիրիայում ամերիկյան օդուժի կողմից իրականացված հարվածի մասին տեղեկությունները։ Մարին Լեպենի առաջնորդած ծայրահեղաչ ազգային միավորում կուսակցությունը կիրակի օրը կայացած ռեգիոնալ ընտրություններում ծանր պարտություն է կրել, չկարողանալով վերահսկողություն սահմանել Ֆրանսիայի երկրամասային կառավարություններից և ոչ մեկի հանդեպ։ Առաջին փուլում կայացած քվեարկության ընթացքում ազգայնականները հարաբերական մեծամասնություն էին ստացել, սակայն քվեարկության երկրորդ փուլից առաջ քաղաքական մյուս ուժերն, այդ թվում գործող նախագահ Մակրոնի կողմնակիցներն ու ծախերը, միավորվել էին ազգայնականների հաղթանակը թույլ չտալու նպատակով։ Այս գիշեր մենք որևէ երկրամասի նկատմամբ վերահսկողություն չենք սահմանել, քանի որ քաղաքական մյուս ուժերն անբնական դաշինքներ կազմելով արեցին ամեն ինչ, որպեսզի մենք չկարողանանք ֆրանսիացի ժողովրդին ցույց տալ կառավարման մեր որակները, քվեարկության նախնական արդյունքների հրապարակումից հետո հայտարարում էր Մարին Լեպենը։ Կիրակնօրյա քվեարկության ընթացքում բավական անհաջող է հանդես եկել նաև նախագահ Էմանուել Մակրոնի կողմնակիցներին միավորող առաջ հանրապետություն կուսակցությունը։ Մակրոնի կուսակցությանը չի հաջողվել միայնակ սեփական ուժերով հաղթել Ֆրանսիայի 13 տարածաշրջաններից և ոչ մեկում։ Ֆրանսիական մամուլը ընդգծում է, որ կիրակնորյա քվեարկությունն աչքի էր ընկնում ընտրողների մասնակցության ցածր ցուցանիշով։ Ներքին գործերի նախարարության տվյալներով կիրակնորյա քվեարկությանը մասնակցել է ֆրանսիացի ընտրողների ընդամենը 35%-ը։ Վաշինգտոնը ողջունում է Իսրայելի և արաբական մի շարք պետությունների միջև հարաբերությունների կարգավորումը, սակայն դա չի կարող փոխարինել Պաղեստինի հետ առկա խնդիրների լուծումը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն այս մասին հայտարարել է Ռոմում Իսրայելի նորանշանակ արտգործնախարար Յայիր Լապիդի հետ բանակցությունների ավարտին։ «Մենք մեր հստակ աջակցությունն ենք հայտնում արաբական պետությունների հետ հարաբերությունների կարգավորման գործընթացին և հուսով ենք, որ այդ պրոցեսում նոր մասնակիցներ ևս կներգրավվեն։ Մենք արդեն իսկ պարզել ենք, թե այդ հարաբերությունները ինչ կարևոր, կարելի ասել, կենսական նշանակություն ունեն, դրա հետ մեկտեղ դրանք չեն կարող փոխարինել այն խնդիրների լուծումը, որոնք առկա են պաղեստինցիների հետ հարաբերություններում», հայտարարում էր Էնթոնի Բլինքենը։ Իսրայելի արտգործնախարարի խոսքով, սակայն, առաջիկայում Վաշինգտոնն ու Երուսաղեմը պետք է կենտրոնանան երկկողմ հարաբերություններում առկա խնդիրների լուծման վրա։ Միացյալ Նահանգներն Իսրայելից ավելի հավատարիմ բարեկամ չունի, դրա հետ մեկտեղ վերջին տարիներին մեր հարաբերություններում որոշակի սխալներ են տեղ գտել և մենք պետք է միասնաբար շտկենք դրանք», հայտարարում էր Իսրայելի դիվանագիտական գերատեսչության ղեկավարը։
Պաղեստինի ինքնավարության խոշորագույն քաղաքներում, Ռամալայում և Հեբրոնում շարունակվում են բախումներն անվտանգության ուժերի և ցուցարարների միջև։ Ողքի ակցիաների մասնակիցները պահանջում են պատժել հայտնի հակակոռուպցիոն ակտիվիստ Նիզար Բանաթի մահվան մեղավորներին։ Պաղեստինի ինքնավարության ղեկավար Մահմուդ Աբասի գլխավոր քննադատներից մեկը մահացել էր հունիսի 24-ին ձերբակալությունից մի քանի ժամ անց։ Պաղեստինյան աղբյուրների փոխանցմամբ ձերբակալության ժամանակ ոստիկանությունը նրան դաժանցեց և ենթարկել։ Բանաթն իր վերջին ամիսների հրապարակումներում պնդում էր, որ Պաղեստինի կառավարությունը COVID-19-ի դեմ պատվաստանյութի ձեռքբերման ընթացքում փորձել է կոռուպցիոն սխեմաներ կիրառել, բացի այդ ակտիվիստը քննադատում էր Պաղեստինի ինքնավարության ղեկավար Մահմուդ Աբասին մայիս ամսին նշանակված խորհրդարանական ընտրությունների անցկացումը վերջին պահին չեղարկելու համար։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է։ We'll be right back.